Բարի օր, մեզ լսողներ եւ դիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում, մեզ լսում եք Երևանում 106 եւ 5 հաճախականությամբ, Ստեփանակերտում 101 եւ 5 հաճախականությամբ եւ մեր մուլտիմեդիա հարթակներում եք մեզ դիտում։ Թարմ ուղեղովն ենք այս պահին սկսում, երկու հյուր ունենք մեր տաղավարում, երկուսն էլ Ուսանողի տան անդամ, Համես Աղաջանյանը նաեւ հզոր մտքի համակարգման թիմի անդամն է, իսկ Սյուզի Գրիգորյանը Երանկյունի ԵԿ-ի համակարգողը։ Ողջունում եմ ձեզ։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Բավականին հագեցած է լինելու զրույցը, որովհետև մայիսն եք փորձում բավականին հագեցնել միանգամից 3 միջոցառում՝ Վարդենիս, Մարտունի եւ Աշնակ, Ֆիդայատոնը։ Վերջում եկեք գանք ամսի 13-ի միջոցառումից, սկսենք, ընթացքում նաեւ հզոր մտքից էլ կխոսենք ձեր նոր ծրագրերից եւ փորձենք այս ամենը իմի բերել։ Երևի ես սկսեմ, ու ընդհանուր ներկայացնեմ սկզբից Ուսանողի տունը, որովհետև այս բոլոր ծրագրերը Ուսանողի տան շրջանակում են ու իրականացվում են Ուսանողի տան անդամների կողմից։ Ուսանողի տանը մարզեցի երիտասարդներին, ովքեր մի շարք ծրագրեր են իրականացնում, արդեն իսկ բազում ծրագրեր ունենք իրականացրած համայնքներում, ու այդ ծրագրերը ուղղված են համայնքում առկա խնդիրների լուծմանը, համայնքի ակտիվացմանը կամ հենց սպեցիֆիկ միջոցառումային տվյալ համայնքի միջոցառումներ են, ու այս ամիսն էլ բավականին հագեցած է նման ծրագրերով, 3 միջոցառում ունենք։ Մինչև միջոցառումներին հասնելը ինձ մի հարց է հետաքրքրում։ Անթատ դեպի մարզեր ծրագրեր եք իրականացնում մշակույթի առումով, շրջակայմիջավայրի փոփոխություն, այսպես լավ իրավիճակ ստեղծելու առումով, արդյոք արդյունքները տեսանելի են այս պահին։ Իրականում արդյունքները բավականին չափելի են, որովհետև երբ որ դիտարկում ենք համայնքների ակտիվությունը, համայնքում երիտասարդների ակտիվությունը մինչև այս ծրագրերի իրականացումը ու իրականացումից հետո, փոփոխությունը բավականին զգալի է։ Երիտասարդները այդ այցերից հետո, ծրագրերի իրականացումից հետո ավելի նախաձեռնող են դառնում ու իրենք են սկսում նպաստել իրենց համայնքի ակտիվացմանը։ Այսինքն դու մեկ անգամ ռեսուրսես ծախսում քո ժամանակը, չգիտեմ, մարդկային ռեսուրսները կենտրոնացնում ես մի համայնքի վրա, որից հետո արդեն դու այդտեղ աշխատող ուժ ունես, մարդիկ ունես, ովքեր իրենք են արդեն պատրաստական նպաստել ծրագրեր իրականացնել իրենց համայնքի համար։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ավելի շատ նպատակ ունեք օրինակ ծառայել եւ այդ ծառայած օրինակով փորձել երիտասարդությանը, չգիտեմ, ուղղորդել ինչ որ ձեր ընտրած ճանապարով։ Հա, մենք այսպես եւ օրինակ ծառայել կարելի ասել եւ գործիքներ տրամադրել, հա, հմտությունների զարգացում, ռեսուրսների տրամադրում, որից հետո իրենք այդ համալիր հմտությունները ունենալով ավելի հեշտ կարան իրականացնել այդ ծրագրերը, չգիտեմ։ Քանի որ երկուսը Ուսանողի տան անդամ եք, ես ուզում եմ հասկանալ Ուսանողի տունը եւ հզոր միտքն ու Երանկյունի ԵԿ-ն ինչ կապ ունեն իրար հետ։ Ուսանողի տունը հզոր մտքի ամենամեծ ենթանախագծերից է, մի շարք ենթանախագծեր ունի հզոր միտքը, որի մասին, չգիտեմ, կխոսենք, կլսեք կամ հաջորդիվ, ճամփորդող գրքերն է մյուս խոշոր ծրագիրը, իսկ արդեն Երանկյունի երիտասարդական կենտրոնը Ուսանողի տան անդամների նախաձեռնություններից է, Սյուզին արդեն երևի մի փոքր պատմեմ, թե ոնց ստեղծվեց Երանկյունի երիտասարդական կենտրոնը։ 2021 թվականին հզոր միտքը գյուղայց ունեցավ դեպի Աշնակ, այսպես միասին նստեցինք, խոսեցինք, երիտասարդները համախմբվել էին, կային գաղափարներ, որ իրոք զգում էինք, այսպես կպած ենք, հա, գաղափարներին ու ուզում ենք իրագործենք, բայց միշտ այդ տեղը պակասում էր, թե որտեղ պիտի հավաքվենք, ինչ-որ մեկի տաններ լինում եւ այլն, դրա համար այսպես որոշեցինք ստեղծել մի կենտրոն, որտեղ եւ ժամանցը կանցկացնենք, եւ գաղափարները կգեներացնենք ու կիրագործենք։ Այդպես երևի մեկ շաբաթ էլ չանցած սկսեցին գյուղով տարածքման գալ, ու համայնքապետարանը այդպես օգնեց, իհարկե աջակցեց ու մեծ ոգևորեց էլի մեզ ավելի շատ, ու տարածքը տրամադրեց, ու հոկտեմբերի 9-ին արդեն մեր երիտասարդական կենտրոնի բացումն է։ Եթե մեր ռադիո լսողները հիշեն, մենք եւս մեկ հաղորդում ենք ունեցել այս թեմայով, թե մանրամասն ինչպես է Երանկյունին ստեղծվել եւ ինչ գաղափարներ են հիմքում։ Ես ուզում եմ մենք միջոցառումները ամեն դեպքում բաց չթողնենք եւ մեզ պատմեք, գուցե կարողանան այլ մարդիկ միանալ միջոցառ Թարմանը եւ հետաքրքրի, սկսենք Վարդենիսի միջոցառումից, որը ամսի 13-ին է։ Ամսի 13-ին մեր ուսանողի տան անդամներից Վարդենիսում են կազմակերպում միջոցառում, ինքը ավելի մշակութային է լինելու լեռների շուրջ բարը Վարդենիսում, ու այս կերպով, այս միջոցառման շնորհիվ փորձելու ենք հայկական մշակույթի
դերի նշանակության մասին խոսել, երիտասարդների շրջանում նպաստել տարածմանը ու ուշադրության կենտրոնացմանը նաև մշակույթի կարևորության վրա։ Միջոցառմանը մասնակցելու մասով մեր բոլոր միջոցառումները կարելի ասել բաց են, ու մենք անգամ փորձում ենք այնպես անել, որ եթե ինչ-որ համայնքում միջոցառում ենք իրականացնում, հնարավորինս ներգրավենք հարակից համայնքների երիտասարդներին կամ անգամ այլ մարզերից, մեր հիմնականում միջոցառումներին բոլոր մարզերից փորձում ենք երիտասարդներ ներգրավել, անգամ Սյունիքից գալիս են Գեղարքունիքում ինչ-որ ծրագրի մասնակցելու, միջոցառումը մասնակցելու։ Իսկ ինչու Վարդենիսը ընտրվեց։ Մեր ուսանողի տան անդամներից Մանեն հենց Վարդենիսից է, ու ոնց սկզբում նշեցի, փորձում եք անդամների բոլորի տներով շրջել։ Այո։ Երականչերը ուսանողի տան հիմնական նպատակներից մեկ այն է, որ ուսանողի տան անդամը ինքը որպես այդպես առաջնորդ իր համայնքում այդ փոփոխություններ բերողը լինի ու նպաստի իր այդ ուսանողի տանը ձեռք բերած հմտություններով, փորձառությամբ, պրոյեկտի իր համայնքի վրա ու այնտեղ առկա խնդիրները փորձի լուծել։ Այս դեպքում արդեն այս անգամ այս մշակութային կյանքի կարևորության վրա ենք շեշտը դրել, ու դրա համար ծրագիրը հենց այս ուղղվածությանը, արդեն մյուս ծրագիրը, որ մեր ուսանողի տան մյուս ընդհանրներն են կազմակերպում Մարտունիում, դա արդեն ավելի ինովացիոն է տեղեկատվական տեխնոլոգիաների վերաբերյալ։ Նախապես վերլուծություն եք իրականացնում, հետազոտություն հասկանալու, որտեղ ինչն է, ինչի պակասը և բացը կա, օրինակ այստեղ մշակույթն եք փորձում ավելի շատ զարգացնել, թե ակամայից ինչ-որ այդպես մտքեր են շրջանառվում և ստացվում է ուղղակի։ Քանի որ հենց տեղի երիտասարդներն են ծրագիրը նախաձեռնում, իրենք լավ ծանոթ են իրենց համայնքին, համայնքում առկա խնդիրներին, ու այսպես կողքից նայելով հնարավոր է ավելի այնտենց դժվար լիներ հասկանալ, թե ինչի վրա էր պետք շեշտադրում անել, իսկ այս դեպքում ներսից լինելով երիտասարդները ավելի լավ են հասկանում, թե ինչի կարիք կա ու առաջնային ինչ խնդիրներ է պետք լուծել։ Հաստենք ամսի 20 և մարտունի։ Մարտունիում ամսի 20-ին Միֆ միջոցառումն են կազմակերպում, Միֆ 23, ինչի Միֆ, Մարտունի ինովացիոն ֆեստիվալն է, ֆեստիվալ են կոչել, որովհետև նպատակ ունենք իրեն մշտական շարունակական սարքել ու ամեն տարի իրականացնել։ Ինովացիոն ֆիքսել են, որովհետև այս բացնել Մարտունիում կա, փորձում են երիտասարդների շրջանում ավելի շատ շեշտը ինովացիաների վրա դնել ու այդ մասով հնարավորությունների ներկայացմանը, ինքը ընդհանուր առմամբ լինելու է հնարավորությունների բացահայտման, մասնագիտությունների ներկայացման ֆեստիվալ, թե պետ նշեցի, որ ինքը ավելի տեղեկատվական տեխնոլոգիաների հետ կապված է, բայց մի շարք բնագավառներ բաց չենք թողել, այդ թվում գիտությունը, գյուղատնտեսությունը, մի շարք խոսնակներ լինելու են, իհարկե, այդ ամենը արդեն համաձայնեցրած է եւ պայմանավորված։ Այո, խոսնակների մասին չենք պատմի այսօր, մեր իվենթի երբ որ բացենք, այնտեղ իվենթի մեջ կտեսնեմ մեր կծանոթանան բոլոր խոսնակներին ու օրակարգին, թե ինչ ալին մեզ սպասվում միջոցառման ընթացքում։ Օրակարգից էլ ոչինչ չեք պատմի այսօր, մի փոքր ներկայացնենք, որպեսզի մարդիկ հասկանան, թե արդյոք կհարմարեցնեն, և ժամերի հետ կապված նաև, ինչքան տևողությամբ է լինելու, արդյոք կկարողանան միանալ, չեն կարողանա։ Ծրագրերը, իվենթները մենք հիմնականում դից փորձում ենք սկսել առավոտյան 11-ին, 10-ին, որպեսզի շատ ուշ չլինի ու հետո այլ մարզերից եկած երիտասարդները կարողանան հետ վերադառնալ։ Օրակարգում մենք կունենալու ենք ելույթներ տարբեր խոսնակների, network հատված ենք ունենալու, երբ որ արդեն երիտասարդները հնարավորություն կունենան տարբեր ոլորտներից հրավիրված հատուկ հյուրերի հետ շփվել, իրենց հարցերը ուղղել։ Այստեղ կարևոր մաս բուհերի ենք հրավիրել մի շարք, ովքեր կգան ու արդեն իրենք կներկայացնեն համասարանում առկա հնարավորությունները, երիտասարդներն էլ այս կերպով հնարավորություն կստանան ճիշտ ընտրություն կատարել, իրենց հուզող հարցերը տալ, որովհետև միշտ չի, որ հնարավորություն կա քո համայնքում հյուրընկալել տարբեր բուհերի ու ծանոթանալ իրենց գործունեությանը, իրենց ուղղվածությանը ու հասկանալ քեզ, որն ավելի նպատակահարմար է։ Եվ հատկապես, որ համացանցում և մուլտիմեդիա հարթակներում ինֆորմացիան այդքան էլ շատ չի, չնայած այդ իմաստով, համալսարանների իմաստով ինֆորմացիան քիչ է, այդ տարբերակը կարծում եմ բավականին արդյունավետ կլինի։ Այո։ Ու դե մեր միջոցառումների անբաժան մասնավերջերը դարձել ազգային պարերը, բոլոր ծրագրերը ազգային պարերով են կամփոփում,
Միջոցառմանը բոլոր մարզերից կարող են մասնակցել, եթե այլ մարդիկ կամ որ ծանոթ չեն հզորամտքի ծրագրերին, կարող են edge-ին գրել, միանալ ու նաև մենք կարող ենք օգնել կազմակերպել ապահովել իրենց միջոցառման մասնակցությունը։ Հասկանալի է։ Սյուզի ջան, խոսքը փոխանցեմ ձեզ, մեզ պատմեք աշնակում ինչ է տեղի ունենալու։ Ֆիդայատոնի մասին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ եթե չեմ սխալվում, երկրորդ տարին է, չէ՞, որ իրականացվում է։ Վաղուց է նշվում, բայց մի փոքր դադար է եղել։ Հա, դադար եղել է, բայց վերջին 2 տարին ավելի ակտիվ է նշվում։ Նախորդ տարի էլ եղել է, հարցը ուղղեմ ձեզ, ինչ նորություններով է այս տարի լինելու, ինչ փոփոխություններով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նախ սկսեմ երևի մի փոքր մեր գյուղը ներկայացնելուց, որոնի շատ հին պատմություն ու 18-ից 1923 թվականներին, երբ գաղթել են Սասունից, մեր գյուղում վերաբնակեցվել են սասունցիներն ու մշեցիները, ու այսպես իրենց հետ վերելով ազգային երգն ու պարը, բոլորս էլ գիտենք, որ սասունցիները ամենավառ ներկայացուցիչներն են ազգային երգու պարի։ Նաև գիտենք, որ Գևորգ Չաուշը Սասունի Մկտեն գյուղից է։ Այսպես 1938 թվականին գյուղում Գևորգ Մելքոնյանի ջանքերով, ով Գևորգ Չաուշի զարմիկն է, կառուցվում է շենքը, Գևորգ Չաուշի թանգարանը, եւ երբ ավարտվում է թանգարանի կառուցումը 1968 թվականին, հենց նույն տարին մայիսի 27-ին որոշվում է, որ պետք է մեծ այսպես տոնախմբություն լինի, աշնակի օրը նշեն, ինչպես նաեւ ֆիդայների ոգեկոչման տոնը։ Եվ այսպես արդեն երկար տարիներ նշվում է ֆիդայատոնը, այդ օրը այսպես հավաքվում են ողջ պարահայությունը ու աշնակիր դռներն է բացում այսպես հայնակիցների առջև, գալիս են այսպես միասնական շուրջ պար են բռնում ու ազգային ոգին է այստեղ թևածում։ Իսկ նախորդ տարվա տոնից եթե խոսենք, ինչպես անցել է, արդյունքների գոհ էին մարդիկ եւ ներկաները ինչ էին ասում, տպավորությունների մասին են եւ հետաքրքիր մի քիչ պատմեք։ Ահա, տպավորությունները իրոք այսպես մեծ էին, մանավանդ ովքեր որ գյուղից չէին, հա, տարբեր մարզերից էին եկել, իրոք տպավորված էին, որովհետեւ շատ քիչ էր լինում, որ այսպես ազգային երգու պարով հավաքվում են բոլորը միտեղ ու միասին երգում պարում են, բայց այդ ոգին ու շունչը աշնակում կա հենց մայիսի 27-ին։ Ու այս տարի էլ կրկին կազմակերպում ենք ֆիդայատոնը ավելի մեծ մասշտաբներով, նշեմ, որ Թալինի համայնքապետարանի աջակցությամբ կազմակերպվում միջոցառումը։ Այս տարի ժամը 11-ից առավոտյան մասնակիցները հավաքվել են գյուղի կենտրոնական մասում, որտեղ դրված են լինելու տարբեր տաղավարներ ու ներկայացվելու են տարբեր, օրինակ, նյութական եւ ոչ նյութական մշակութային արժեքներ, օրինակ մի տաղավարում լինելու է այսպես բարբարային մանրապատումներ, պատմելու են, որովե թատերական ներկայացումներ են ցույց տալու հենց համայնքի երիտասարդները, մյուս տաղավարներում լինելու են օրինակ հին իրերի այսպես գտածոների ցուցահանդես, նաեւ փայտե իրերի ցուցահանդես, մեկ այլ տաղավարում լինելու է տեղացի արտադրողների արտադրանքը եւ իրենք հնարավորություն ունենալու հյուրասիրության տեսքով ներկայացնել մարզեցի բնակիչներին։ Նաեւ արմատ ինժեներական լաբորատորիան է տաղավար ունենալու, ներկայացնելու իրենց աշխատանքները։ Այսպես էս փառատոնը ամփոփվելու է ազգային այսպես ավանդական լավաշով հաց ու պանիրի համտեսումով, որը թոնրի շուրջ այդպես բոլորով միասին համտեսելու են։ Ու փառատոնից հետո բոլոր մասնակիցները միասնական հավաքվելու են թանգարանի շուրջ ու համախմբված այսպես միասնական շուրջ պարին են միանալու։ Իսկ հետաքրքիր է այս շուրջ պարը, որ մշտապես փորձում եք տարածել եւ ազգային պարը փորձում եք տարածել երիտասարդության մեջ, դուք տեսնում եք տոկոսներով ինչպես է աճում եւ ինչպես են ամեն անգամ նոր միջոցառման նոր մարդիկ ավելանում, եւ ձգտումն ու ցանկությունը արդյոք մեծ է, որովհետեւ եթե մոտ 1-2 տարի առաջ նայենք, ազգային պարը բավականին պասիվ վիճակում էր եւ մարդիկ ուղղակի, չգիտեմ, առօրյա հոգսերի մեջ դրա մասին անգամ մոռացել էին, բայց նման միջոցառումները խթան են դարձել դա ակտիվացնելու համար։ Վերջերս ֆեստիվալեր Երևանում, կարիր ֆեստներ, որին մի շարք կազմակերպություններ էին հրավիրված, ու արդեն վերջին օրը, երբ որ ամփոփում էին, արդեն վերջացել էր, որոշեցին ազգային սպարեր ապրել, դա խնդրեցինք, ազգային երաշտություն միացրեցինք, ու սկսում ընդամենը 5-6 հոգով էինք, ու մտածում էինք, թե լավ, ոնց որ այսքանով կպարենք, ու դա շատ ոգևորիչ էր, որ ինձ երաշտությունը միանալու պես, ինձ տարբեր տաղավարներից ինձ բազելով եկան, միացան ու վերջում մոտ 40 հոգի հավաքվել էր ու ազգային պարերին միասին պարում։ Ցավեսա, որ արդեն երիտասարդների շրջանում նաև այդ ազգայինն է, այսպես ասած, տրենդ դարձել, որովհետև առաջ չկար այդ տենդենսը։
Իրոք վերջին երկու տարիներին ավելի այսպես շատ արդի է դարձել ազգային պարի տարածումը, նաև ստեղծվել են այնպիսի նախաձեռնություններ, կլինի մշակութամետը, վարվարենքը, նաև հզոր միտքը, որ յուրաքանչյուր միջոցառման այսպես պարտադիր մասը կազմում, որ վերջում պիտի ազգային ավանդական պարով ամփոփենք։ Եվ արդեն այստեղ կապել չունի, թե արմատներով որտեղից ես, որովհետև բոլորս հայ ենք և բոլորս ի վերջո պիտի այդ պարերը իմանանք։ Եթե դուք շփվում եք մարզերի երիտասարդության հետ, երեխաների հետ, չգիտեի երեխա ասեի թե չէ, մի քիչ շփոթվեցի, ինչի կարիք ունեն երիտասարդները և ինչն է ամենաշատը մտահոգում, որ աչք է ծակում։ Իսկ թվում է ամենա ակնառում, որ կարիք ունեն, այդ ուղղորդումն է, այսինքն երբ որ լինում է ինչ-որ մեկը, ինչ-որ կազմակերպություն, ով ցույց է տալի ինչ-որ ճանապարհ, որով կարելի է գնալ, ու այդ ճանապարհին նաև իրենց ինչ-որ գործիքը կազմա տալիս, որ իրենք կարող են օգտագործել, իրականում երիտասարդները դից թվում է մոտիվացիան ունեն իրենց մեջ, որովհետև տարբեր մարզերում լինելով, տարբեր երիտասարդների հետ աշխատելով տեսնում ենք, որ ուղղակի X բաների մասին, որոնք մեզ համար պարզ են, ու մենք գիտենք, իրենք ծանոթ չեն, չգիտեն ինչպես անել։ Հասկանալի է, եկեք նաև խոսենք, թե միջոցառումները բաց են լինելու, փակ են լինելու, գրանցումով են լինելու, այդ տարբերակը ինչպես է դա աշխատելու։ Բոլոր միջոցառումներին կարող են ծանոթանալ հզոր մտքի ուսանողի տանեջում, այնտեղ իվենթներ կան բացված, այնտեղ կարող են արդեն մանրամասն նկարագրությանը ծանոթանալ, թե ինչ է սպասվում միջոցառման ընթացքում ու հայտերը են բոլոր միջոցառումը, միջոցառումները այնտեղ հայտ լրացնում են, որից հետո մեր թիմակիցները կապվում են, մանրամասն ինֆորմացիա են արդեն տրամադրում միջոցառման կայանալիք վայրի մասին, թե ինչպես պետք է հասնենք իրականից միջոցառման վայր, ու հավելյալ ինֆորմացիա, եթե կարիք կա, արդեն դրամադրում են, տեղում արդեն մասնակիցները գալիս են, գրանցվում են, մասնակցում են։ Իսկ ճանապարհածախս նման խնդիրներ, եթե այլ մարզերից են փորձում գալ, այդ հարցերը կրկին ձեր ուսերին են դրված, թե դեռևս այդ կողմից չեք կարողացել խնդիրները լուծել։ Նաև մի հավերում անեմ, որ նշվեց միջոցառումները այդպես գրանցումը վիդինելու, վիդատոնը այդպես չէ, մի փոքր տարբեր է, բաց է բոլորի առջև, առանց տարիքային սահմանափակման, փոքրից մինչև մեծ, բոլորը կարող են գալ։ Խոսքը եթե գնում է միջոցառումներին մասնակցելու մասին, երբեմն մենք ենք ինքնակազմակերպվում ու միասին այդպես գնում ենք մարզից մարզ, երբեմն օրինակ դիմում ենք որևէ աջակիցների, կոնկրետ մեր դեպքում հենց վաղը Վարդենիս գնալու համար աշնակից 15 երեխաներ պիտի ուղևորվեն Վարդենիս, որը Թարմի համայնքապետարանի աջակցությամբ է լինելու տրանսպորտային միջոցը, բայց շատ այլ ինչ-որ դեպքերում երիտասարդները ինքն են ինքնակազմակերպվում, բայց երբ այստեղ նշենք, որ համայնքապետարանները, մարզպետարանները մեծ աջակցություն են ցուցաբերում, որովհետև մեծ խնդիր է իրականում, որովհետև երիտասարդները ոչ միշտ կարող են ինքնակազմակերպեն ու մեծ ռեսուրսների հետ կապված է, ենթադրենք Սյունիքից հասնել Երևան կամ Գեղարքունիք, մասով աջակցություն ստանում ենք։ Ես մի քիչ լրագրողական էթիկան փորձեմ խախտել եւ իմ կողմից հարց ուղղել, ես քանի որ Տավուշից եմ, ինձ հետաքրքրում է երբ եք Տավուշում միջոցառում ունենալու եւ հատկապես նոյեմբերյանում։ Նոյեմբերում մենք միջոցառում ունեցել ենք Բերթում, ճամփորդող գրքերի գրքայցերից էր, նոյեմբերյանում առաջիկայում պլանավորած չունենք, բայց հունիսի 18-ին մեր հզոր մտքի անդամներն էլ իրենց համայնքներում ծրագրերն իրականացնում եւ պատրաստվում ենք էլի Բերթ գնալ, արդեն ընտեղի երիտասարդների նախաձեռնողականությամբ իրենց կազմակերպած ծրագրի մասնակցելու։ Հասկանալի է, հաղորդման ավարտին ընդհանուր ինչպես կամփոփեք, ինչ հավելում կանեք։ Շատ լավ, ես վիդատոնի մասով ասեմ, որ բոլորին ի սրտե սպասում ենք միասին այսպես լցվելու, ոգեկոչվելու ֆիդայների ոգեկոչման տոնին, որովհետև նախ նշեմ, որ այս ամենը ոչ թե օրինակ համայնքի ճանաչելությունն է բարձրացնում, հա դա էլ մի կողմ, բայց ուրիշ մեկ այլ կարևոր խնդիր կա, երիտասարդների հայնասիրական դաստիարակությունը բարձրացնելու, որը կարծում եմ այս միջոցառումների միջոցով իրոք լինում է։ Միանշանակ, ես որ կողքից նայողի աչքով կարող եմ ասել, որ ազդեցությունը ակնհայտ է։ Համես ջան, դուք ինչ կավելացնեք։ Ես երևի հավելեմ, վերջերս ինձ միտքը ունեմ ու սիրում եմ ասել, որ մեր շուրջը շատ հնարավորություններ կան ու կարևոր է ուղղակի ցանկանալ, ուզել այդ հնարավորությունները տեսնելը, ու քանի որ մենք շատ մեծ թանկ ռեսուրս ունենք այդ ժամանակ, նա ու իրան պետք է ճիշտ օգտագործել, պետք է փորձել նորինս
ճիշտ կողմնորոշվել, օգտագործել այն ամեն ինչը, ինչը մեզ աճեցնելու է, առաջատանելու ու այդ կերպով մենք ինքն արդեն կարողանալու օգտակար լինենք թե մեր համայնքին, թե արդեն, չգիտեմ, հայրենիքին։ Շնորհակալ եմ շատ նման գաղափարների տարածման, նման աշխատանքի եւ այս հաղորդման համար եմ շնորհակալ։ Ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ Թարմ ուղեղովն էի լսում կամ դիտում, իմ զրուցակիցներն էին Համեստ Աղաջանյանը, հզոր մտքի համակարգման թիմի անդամ եւ Ուսանողի տան անդամ, եւ Սյուզի Գրիգորյանը, Երանգյունի երիտասարդական կենտրոնի համակարգող եւ կրկին Ուսանողի տան անդամ։ Մոնիկա Մամյանը աշխատեց տաղավարում, կհանդիպենք, հաջողություն։ Շնորհակալություն։